Ցին դեպքը գրանցվեց մոտ 20 օր առաջ, մեղրի բնակչի մոտով վերադարձել էր Իտալիայից, հետո մի քանի օր հետո նրա հետ շփման մեջ գտնվող, իհարկե պատահական շփում էր դա, գազալցակայանի աշխատակցի մոտ, որը աշխատում էր Կապանի գազալցակայանում, այնուհետև Ռուսաստանի Դաշնությունից Հայաստան եկած Կապանի ներբնակչուհու մոտ, ու հիմնականում այս երեք օջախը հանդիսացան տարածման աղբյուր։ Ընթացքում մինչև ամսի ապրիլի 2-ը մենք ունեցել ենք հաստատված դեպքեր, ապրիլի 3-ից առ այսօր հաստատված դեպքեր չունենք, փառք Աստծո, և միևնույն ժամանակ նշեմ, որ ապակինված 2 հոգի ունենք, հաստատված դեպք ունենք 25, որից 2-ը արդեն նշեցի ապակինվել են, այս պահի դրությամբ ունենք վարակված 23 հոգի հաստատված դեպք, 13 մեկուսացված ունեինք, այդ թվերը փոփոխական են, որովհետև բնականաբար հաշվի առնելով 14-օրյա, 15-օրյա ժամկետը անցնելուց հետո համապատասխան ստուգումները լինում են, և նրանք վերադառնում են բնականոն կյանքի։ Սահմանափակումները բնականաբար ոչ մեկի դուրը չի գալիս, սակայն բոլորին հորդորում ենք պահել այդ սահմանափակումները, կատարել պարետատան բոլոր պահանջները, իսկ հարևան Իրանի Իսլամական Հանրապետության հետ տեռնափոխադրումները կատարվում են 2 եղանակով հիմնական, և այդ բեռը գնում է դեպի վերջնակետ, նշանակության վայր, որտեղ պետք է դատարկվի, միայն ոստիկանության հսկողության ներքո, և հետ է վերադառնում Իրանի Իսլամական Հանրապետության սահման հետագայում անցնելու համար, նույնպես ոստիկանության աշխատակիցների հսկողության ներքո։